Ողջունում եմ բոլորին, ուրեմն շատ շտապ անհրաժեշտություն է առաջացել լայվ ձևաչափով դիմել բոլորին եւ պատմել, թե խոշտանգման ու այդ խոշտանգման առթիվ քննչական կոմիտեի վարած նախաքննությունը քննադատելուց հետո ինչ արշավ է սկսվել ներքին գործերի նախարարության եւ քննչական կոմիտեի կողմից անձամբ իմ դեմ։ Ուրեմն այսօր առավոտյան իշխանական լրատվամիջոցներն ու ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը տարածում են տեղեկություն առ այն, իբր ներքին գործերի նախարարությունը ինչ-որ նյութեր է հավաքագրել եւ խարդախության առթիվ հաղորդում է ներկայացրել քննչական կոմիտեին եւ ներկայացնում են, որ այդ խարդախություն կատարողը հենց ես եմ, այսինքն փաստաբանս Ռոման Երիցյանը։ Այսպես էլ նշում է այդ նյութի մեջ, որը որ համացանցում որոշակի չեմ նշում լայն, բայց որոշակի տարածում է ստացել։ Ես դեռևս մի քանի օր առաջ եմ իմ Facebook-յան էջում հրապարակում կատարել առ այն, որ ներքին գործերի նախարարությունը ակտիվ աշխատում է իմ դեմ, ստիպելով տարբեր անձանց ներկայացնել հաղորդում։ Հիմա կպարզաբանեմ, թե ինչ է տեղի ունեցել այս օրերի ընթացքում։ Ուրեմն, Տիգրան Ուլուբաբյանի պաշտպանողական գործողությունները սկսելուց հետո իմ կողմից այդ առթիվ հրապարակումներ կատարելուց, հավաքներ կազմակերպելուց, քննչական կոմիտեի աշխատանքը քննադատելուց, այդ նախաքննության խտրականությունը բացահայտելուց հետո ներքին գործերի նախարարությունը զանգահարել է տարբեր անձանց, ովքեր քաղաքացիիրավական գործարքների մեջ էին իմ հետ, փաստաբանական ծառայությունների մատուցման պայմանագիր կա կնքված եւ այլն։ Սկսել է զանգահարել տարբեր անձանց, հրավիրել ներքին գործերի նախարարություն եւ իմ մասին արտահայտելով արատավորող տեղեկություններ ստիպել այդ անձանց ներկայացնել հաղորդում։ Ես պատրաստ եմ անգամ անուն առ անուն թվարկել այն բոլոր անձանց տվյալները, որոնց ներքին գործերի նախարարությունը հրավիրել է իմ մոտ եւ ստիպել իմ դեմ ներկայացնել հաղորդում։ Փառք Աստծո, այդ մարդիկ նշել են, որ իմ դեմ հաղորդում չեն ներկայացնում եւ չեն էլ ներկայացնելու, խոսքը վերաբերում է թվով 3 քաղաքացիների։ Սակայն քաղաքացիներից մեկը, կին, ում հետ ես ունեմ շատ լավ հարաբերություններ եւ այսուհետ էլ ունենալու եմ շատ լավ հարաբերություններ, մեր հարաբերությունները շարունակական են լինելու, ուղղակի այդ կնոջը մտցրել են մոլորության մեջ եւ ինչ որ տվյալներ վերցրել այդ կնոջից, ինչի հիման վրա էլ ձևականորեն նյութեր են հավաքագրել եւ չլսելով անգամ ինձ հաղորդում ներկայացրել քննչական կոմիտե։ Այս ամեն ինչի մասին իրազեկվելով, մասնավորապես իմ վստահորդներից, իմ ընկերներից, հարազատներից տեղեկանալով, որ ներքին գործերի նախարարությունը այսպիսի ապուշությամբ է զբաղվում, ես զանգել եմ ներքին գործերի նախարարության կոնկրետ այդ աշխատակցին, ով որ մարդկանց զանգում եւ հրավիրում էր իմ մոտ, եւ ասում էի՝ «Այ տղա, ինչ կա իմ հետ կապված, ինչ ունես, արի մի հատ ես գամ բացատրություն տամ, ինչ եք իմ վերաբերյալ, ինչ նյութեր եք հավաքագրում»։ Հեռախոսը անջատել են, ասել են, որ պետք լինի ձեզ կզանգենք։ Դրանից հետո ես գրավոր բացատրություն եմ հասցեագրել ներքին գործերի նախարարության տեղի ունեցածի վերաբերյալ, սակայն առանց այդ բացատրությունը կցելու տվյալներ ուղարկել են քննչական կոմիտե։ Ասեմ ավելի, ներքին գործերի նախարարությունից իրազեկվել եմ, իմ աղբյուրներից իրազեկվել եմ, որ նրանք ստացել են ամեն գնով ինձ կալանավորելու կամ ինձ ձերբակալելու հրահանգ։ Ամեն գնով, կրկնում եմ, շատ պատշաճ աղբյուրից եմ ստացել, շատ ճիշտ աղբյուրից ստացել եմ այսպիսի տեղեկություն։ Ասեմ ավելին, հավաքագրել են անգամ իմ վերաբերյալ հետևյալ տվյալները, որ ինչ որ պարեկային ծառայողի կողմից իմ վարորդական իրավունքը կասեցվել է, որից հետո ես 3 անգամ ավտոմեքենա եմ վարել, ինչի վերաբերյալ կազմվել է արձանագրություն։ Սա էլ է քրեական օրենսգրքով արգելված արարք։ Սակայն այդ հաշվի չեն առել այն հանգամանքը, որ պարեկային ծառայողի կողմից իմ վերաբերյալ կազմված վարչական ակտը, մասնավորապես վարորդական իրավունք կասեցնելու որոշումը, ես բողոքարկել եմ եւ այդ որոշումը կարճվել, եթե այդ որոշումը վերացվել է, անվավեր է ճանաչվել եւ վարույթը կարճվել, հետեւաբար դրանից հետո տրանսպորտային միջոց վարելու համար ես քրեական պատասխանատվության ենթարկել չեմ կարող։ Այսպիսի դիշովկա, այսպիսի ապուշ քայլեր են անում իմ նկատմամբ։ Այսինքն ամեն գնով ուզում են իմ դեմ ինչ որ քրեական վարույթ նախաձեռնեն, որպեսզի ինձ արանքից դուրս հանեն եւ այդ ինֆորմացիան իմ համար հասանել։ Ընդ որում աշխատում են այնքան պրիմիտիվ, այդ գաղտնալսումներ են իրականացնում, մարդկանց են կանչում եւ այնքան են պրիմիտիվ աշխատում, որ դա այդ աշխատանքը կռահելի կլինի բոլորի համար։ Ես վստահ եմ, որ ինձ ճանաչողները, ինձ իմացողները երբևէ չեն կարծի, որ ես ինչ որ հանցագործության ունակ անձնավորություն եմ կամ այդպիսի հանցագործություններ կկատարեմ, բայց ինչևէ։ Ուրեմն ներքին գործերի նախարարության աշխատակիցները, ձեր պրիմիտիվ աշխատանքի վերաբերյալ այն աշխատանքը, որը որ դուք կատարում եք, իմացած եղեք, որ ես ոչ միայն ձեր անցած դպրոցն եմ անցել, այլ նաև ձեզնից ավելի պրոֆեսիոնալ ու ձեզնից ավելի վարժված անձանց շահեր եմ պաշտպանել։ Ավելի մասնագիտական առումով լուրջ աշխատանք կատարող անձանց շահեր եմ ես պաշտպանել։ Հետևաբար ձեր անցած խաղերը, ձեր խաղերը ինձ հետ չեն անցնի։ Ձեր անցած դպրոցը ես վաղուց եմ անցել։ Կրկնում եմ, ձեզնից ավելի բեժբեթար անձանց եմ ես պաշտպանել։ Ինչ վերաբերում է իմ վերաբերյալ այս կամ այն անձանց կատարված հրապարակումներին, ուրեմն ես փաստաբան եմ։ Եվ եթե պաշտպանում եմ ինչ-որ մի անձի շահերը, երբեմն այդ անձի շահերը չեն համընկնում մեկ այլ անձի շահերի հետ։ Եվ եթե ես հաղթում եմ իմ վստահորդի գործը, ապա ինքնըստինքյան մասնագիտական առումով ստիպված որոշակիորեն վատ վերաբերմունքի եմ արժանանում հակառակորդ կողմից։ Եվ դա նորմալ է, որ քաղաքացիների մի մասը իմ կողմն է, մի մասը իմ դեմ, որովհետև ես փաստաբան եմ։ Բայց որպես արցախցի ես վստահ եմ, որ բոլոր արցախցիները իմ մոտ են։ Եվ ոչ, ձեզ չի հաջողվել արցախցիներին ստիպել իմ դեմ հաղորդում ներկայացնել։ Եթե ինչ-որ կնոջ կարողացել եք մոլորության մեջ մտցնել, ձեզ տեղեկացնեմ, որ այդ կնոջ հետ ես որևէ խնդիր չունեմ։ Եվ դուք համոզված եք լինելու դրանում, որ ես այդ կնոջ հետ որևէ խնդիր չունեմ, այդ կնոջը մոլորության մեջ եք գցել դուք։ Ուղղակի մոլորության մեջ եք մտցրել։ Եվ ձեր կատարած աշխատանքը, որ դուք կատարում եք իմ դեմ, շատ վատ պատասխանի կարժանանա։ Մասնավորապես ես հրավիրելու եմ մամուլի ասուլիս, պրես-կոնֆերենցիա։ Հրավիրելու եմ բոլորի կատարված այն ամենավատ, ամենաստոր քայլերը կետ առ կետ բացահայտելու։ Բացահայտելու եմ ինչ է տեղի ունեցել երեկ քննչական կոմիտեում առերես հարցաքննության ժամանակ։ Բացատրելու եմ քննչական կոմիտեի նախաքննություն իրականացնող մարմինը սկսած քննչական կոմիտեին ամենա վարույթն իրականացնող մարմնից եւ դուրս եկած խոշտանգումների վարչության պետով ինչպիսի վերաբերմունք են դրսեւորել Տիգրան Ուլուբաբյանի նկատմամբ եւ ինչպիսին է ոստիկանների նկատմամբ։ Ինչպես էին ոստիկանները խոշտանգման վարչության պետի գրասենյակում ծխում եւ կոֆե վայելում։ Այն ժամանակ, երբ որ Տիգրանը առերես հարձակվում էր մեկ ոստիկանի հետ, մյուս ոստիկանը եւ այսպես շարունակ։ Ինչպես եք ինձ արգելել հեռախոսով մտնել այնտեղ, բայց մյուս փաստաբաններին ու ոստիկաններին թույլատրել հեռախոսով մտնել։ Ինչպես եք խտրական վերաբերմունք դրսևորել եւ ինչպես եք ցուցմունքները նախապես տվել ոստիկաններին ծանոթանալու։ Իմ կարծիքն է դա այդ ամենի վերաբերյալ, հեսա շատ շուտով ես մամուլի ասուլիս եմ հրավիրելու, հնարավոր է նաև այսօր եւ խոսեմ տեղի ունեցածի վերաբերյալ, ինչպիսի վերաբերմունք եք դուք դրսևորում։ Բայց սա դրած մի կողմ։ Հաշվի առնելով այս ամենը, հաշվի առնելով իմ նկատմամբ դրսևորված այս վերաբերմունքը, ես ոչինչ չեմ արել։ Այդ որ կեղծ տեղեկություններ եք տարածում, իբր ես գումարի դիմաց ինչ որ աշխատանքներ եմ կատարում, ինչ որ նախ դա նորմալ է, ես փաստաբան եմ, ծառայություն եմ մատուցում եւ եթե դրա դիմաց վարձատրում եմ, ապա դա նորմալ երևույթ է, բայց այնուամենայնիվ, այդ որ տեղեկություններ եք տարածում, որ ինչ որ ես քաղաքական հավաքներ եմ կազմակերպում գումարի դիմաց կամ Տիգրանից ինչ որ գումարներ եմ վերցնում, մի հատ Տիգրան Ուլուբաբյանից հետաքրքրվեք, տեսեք, իր շահերը պաշտպանելու համար 10 դրամ ծառայության վճար գոնե իրանից վերցրել եմ, թե ոչ, 10 դրամ գոնե ծառայության վճար իրենից վերցրել եմ, թե ոչ։ Այդ որ նշում եք, որ ես իբր գումարով եմ շահագրգռված։ Եվ եթե ես մինչև հիմա կարծում էի, որ Տիգրանի արցախցի լինելը խոշտանգման զոհ լինելու հանգամանքի հետ պայմանավորված չէ, ապա հիմա իմ դեմ էս արշավը սկսելուց հետո ավելի քան համոզվել եմ, ես դեռևս 3 օր առաջ եմ, մինչև ձեր կողմից հաղորդում ներկայացնելն եմ ես նշել, որ իմ դեմ ոստիկանությունը արդեն արշավ է սկսել։ Եվ հիմա ես ավելի քան համոզված եմ, որ պայմանավորված է նաև իմ դեմ էս արշավը զուտ իմ արցախցի լինելու հանգամանքով պայմանավորված եւ հետեւաբար կոչ եմ անում բոլոր արցախցիներին։ Ուրեմն վաղը, այդ նշում եք մարտի 29, 50-ների հավաք, էս մեկ է մեկ, վաղը, հիմա ամսաթիվը չեմ հիշում վաղը քանիսն է, բայց վաղը, կիրակի օրը, օգտվելով այն առիթից, որ կիրակի է, որևէ մեկը չի աշխատում, բոլորս հավաքվում ենք քննչական կոմիտեի դիմաց, հավաքվում ենք ոչ թե միայն Տիգրանի, այլ նաև իմ համար։ Բոլոր արցախցիները, վստահ եղեք, որ այս վերաբերմունքի, այս Տիգրանի խոշտանգման զոհ դարձնելը, ես վստահեցնում եմ քննչական կոմիտեն ոստիկաններից որևէ մեկին չի ձերբակալելու, իսկ ներքին գործերի նախարարները, ինչպես մարդիկ են նշում, արդեն կանաչ լույս է վառել ոստիկանների համար խոշտանգումներ կատարելու համար։ Վաղը, ժողովուրդ, բոլորս հավաքվում ենք արցախցիների նկատմամբ դրսևորված վերաբերմունքի պատճառով։ Ոչ թե իմ դեմ հաղորդում ներկայացնելու կամ Տիգրանի խոշտանգման զոհ դարձնելու, այլ արցախցիների դեմ դրսևորված վերաբերմունքի պատճառով։ Սկսած Արցախի Հանրապետության նախագահից, դուրս եկած Արցախի Հանրապետության այն ամենաստորադաս պաշտոնատար անձով, կամ սովորական քաղաքացիներից սկսած եւ դուրս եկած ամենամեծ հասարակական կազմակերպությունից, բոլորս հավաքվում ենք քննչական կոմիտեի դիմաց։ Բողոքի մեր դժգոհությունն արտահայտելու ոչ թե, կրկնում եմ, խոշտանգման, այլ իմ կամ իմ նկատմամբ դրսևորված վերաբերմունքի համար, այլ բողոքի մեր դժգոհությունն արտահայտելու արցախցիների նկատմամբ դրսևորված վերաբերմունքի համար։ Եթե այս սրա համար չհավաքվեք, ապա կամսի 29-ի 50-ների համար ձեր կազմակերպած հավաքը ոչինչով չի, ոչինչով ոչ մի հետևանք չի ունենալու։ Հասկացեք, մենք հավաքվում ենք, որպեսզի ցույց տանք, որ արցախցիների ձայնը Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության իշխանության ներկայացուցիչները պետք է հաշվի առնեն։ Այսինքն պետք է հաշվի նստեն մեր հետ։ Իմ հետ չի, արցախցիների հետ, բոլորի հետ։ Եվ առաջին հերթին Արցախի Հանրապետության նախագահից ու պաշտոնատար անձից սկսած դուք պետք է դուրս գաք այս ամեն ինչին։ Եթե կրկնում եմ, դուք չգաք, ապա քաղաքացիներ, դուք էլ եկեք եւ ցույց տվեք, որ արցախցիների կողքին եք։ Վաղը բոլորը քննչական կոմիտեի առջեւ հավաքվում են ու չենք հավաքվում ինչ որ կանգնելու կամ ճանապարհ փակելու նպատակով։ Հավաքում են քննչական կոմիտեից մինչև ներքին գործերի նախարարություն երթ կազմակերպելու նպատակով։ Եվ այդ ընթացքում լրագրողների միջոցով արտահայտելու ենք մեր բոլոր դժգոհությունները։ Բոլոր դժգոհությունները դրսևորված մեր նկատմամբ, սկսած 50 հազարներից և դուրս եկած ամեն ինչով։ Ես խնդրում եմ բոլորին, իրոք խնդրում եմ, հորդորում եմ, ոչ միայն խնդրում եմ։ Վաղը բոլորս միասին հավաքվում ենք քննչական կոմիտեի դիմացը ժամը 14:00-ին։ 14:00-ին հավաքվում ենք քննչական կոմիտեի դիմաց և շարժում դեպի ներքին գործերի նախարարություն։ Այդ ընթացքում թե պլակատներով, թե հեռախոսներ, թե հարցազրույցներ տալով և թե բարձր գոռալով արտահայտում մեր դժգոհությունները Հայաստանի Հանրապետության կողմից մեր նկատմամբ վարված քաղաքականության կապակցությամբ։ Ոչ թե Տիգրանի խոշտանգման զոհ դարձնելու կամ իմ դեմ այս արշավը սկսելու համար։ Ես ընդամենը դուրս եմ, ես ընդամենը Տիգրանին եմ ցանկացել պաշտպանել, ժողովուրդ։ Ես ընդամենը առանց որևէ շահագրգռվածության, առանց որևէ գումարային շահագրգռվածության, ես դուրս եմ եկել Տիգրանին պաշտպանելու։ Եվ դրա պատճառով դարձել եմ այս ամեն ինչի զոհը։ Այսինքն ինձ որևէ շահագրգռվածություն չի եղել։ Հիմա ես էլ խնդրում եմ ձեզ ինձ պաշտպանեք։ Ոնց որ ես եմ Տիգրանին պաշտպանել, այ ձեզ խնդրում եմ, որ դուք էլ ինձ պաշտպանեք։ Վաղը բոլորս 14:00 քննչական կոմիտեի դիմացից շարժում ենք դեպի ներքին գործերի նախարարություն։ Սկսում ենք բողոքի դժգոհությունը, սկսած Տիգրանի նկատմամբ դրսևորված վերաբերմունքից կամ իմ նկատմամբ դրսևորված վերաբերմունքից և ավարտված արցախցիների նկատմամբ դրսևորված ամեն մի քայլով։ Մեր ձայնը, մեր կարծիքը, մեր դժգոհությունը պետք է բոլորի համար լինի ընկալելի և ընդունելի։ Ես կրկնում եմ, դեռ լրագրողներին շատ բան եմ բացահայտելու, այ չգիտեմ, այսօր կկազմակերպեմ մամուլի ասուլիս, թե վաղը այդ հավաքի ընթացքում կասեմ ինչ է տեղի ունեցել իրականում, բայց ասելու եմ ամեն ինչ, սկսած քննչական կոմիտեի վարած այդ ոչ թե անլուրջ, այլ արդեն խտրական նախաքննությունից և ավարտված ներքին գործերի նախարարության պրիմիտիվ գլխասարքոցիով։ Ձեզնից բեթար պաշտպանյալներ եմ ունեցել։ Հետևաբար, այս խաղը, որ դուք սկսել եք իմ դեմ, վստահ եղեք, որ դրանից տուժողը դուք եք դուրս գալու, ոչ թե ես։ Վաղը 14:00 քննչական կոմիտեի դիմացից շարժում ենք ներքին գործերի նախարարություն։ Մեր դժգոհությունն ենք արտահայտում։ Մարտի 29 չկա, ինչ մարտի 29, ինչի ենք սպասում, ինչի մարտի 29 կամ մարտի 30։ Հենց վաղը, ժողովուրդ, վաղը սկսած Արցախ Հանրապետությանը, ինչ ճանաչող, ես Արցախ Հանրապետության նախագահից սկսած ստորադաս պաշտոնատար անձից դուրս եկա, չկա տես մի պաշտոնատար անձ, որ երբևէ հետը շփում չեմ ունեցել։ Սաղի հետ էլ շատ հիասքանչ լավ հարաբերություններ ունեմ և տեղը ընկած տեղը բոլորի շահերն էլ պաշտպանել եմ։ Հիմնականում անվճար հիմունքներով։ Եվ խնդրում եմ վաղը բոլորը դուրս գաք իմ հետ միասին պայքարեք այս սրիկայության դեմ։ Այս սրիկայության դեմ խնդրում եմ բոլորը միասին վաղը կանգնեք իմ, Տիգրանի և մնացածի կողքին։ Եթե Արցախի Հանրապետության պաշտոնատար անձիկ դուք լիազորություններ չունեք այստեղ մեր շահերը պաշտպանելու հարցում, ապա ունեք երկու ձեռք և երկու ոտք և կարող եք վաղը դուրս գալ, մեր հետ միասին լինել, ցույց տալ, որ դուք ևս ժողովրդի կողքին եք։ Մարտի 29-ի, մարտի 30-ի սպասելու կարիք չկա։ Թող կարող են մեր Հայաստանի հայրենակիցներն էլ այս ամենի նկատմամբ ոչ անտարբեր քաղաքացիներն էլ միանան։ Կարևոր է, այնա որ բոլոր արցախցիները վաղը դուրս գան և քննչական կոմիտեի դիմաց լինեն ժամը 14:00-ին։ Կես ժամ մնալու են քննչական կոմիտեի դիմացը, որից հետո շարժվենք դեպի ներքին գործերի նախարարություն։ Այսքանը։